Հակաօդային ՕՍԱԿ-մարտական մեքենաներն արդեն տեղում են։ Սա ոչ միայն հերթական կրակն է, այլև փորձարկում է։ Միանգամից մի քանի հաշվարկներ են գործի անցել, օդային թիրախները գտել, ուղեկցել ու հերթով ոչնչացնում են։ Թիկունքից հրամանատարներն են հետևում պատրաստության զեկույցին կրակի հրամանով արձագանքում։ Պատերազմից հետո ՕՍԱԿ մարտական մեքենան ուներ հատուկ մասով տեխնիկական խնդիր։ Հաշվարկի ուժերով եւ ինժեներների օգտությամբ իրականացվել է մարտունակության վերականգնում։ Եվ այսօր իրականացեցինք մարտական հրաձգություն եւ տեխնիկայի մարտունակության իրատեսության ստուգում։ Ինչպես տեսանք եւ համոզվեցինք, տեխնիկան մարտունակա, հաշվարկը գործելա գերազանց։ Բացահայտված վայրում պատերազմում մասնակցած միավորներն են ռազմիդաշտում օթային օբյեկտներն իջեցնողները եւ այժմ շարունակում են մարտական հերթապահությունը։ Ձերկ բերված մարտական մեքենաները մարտունակ են, առաջադրված խնդիրները կատարվեցին լավ։ Իրականացվեց երկու տեսակի թիրախների ոչնչացում, ընդ որում մեկ թիրախը անօթաչու թրչող սարքի տիպի էր։ Մարտական վնասվածք ստացած մեքենաները վերջին 1 տարում ոչ միայն նորոգվել են, այլև համալրվել ժամանակակից միջոցներով։ Վերազինումները թույլ են տալիս ոչ միայն թրչող խոշոր համակարգերի նշանառության տակ առնել, այլև անօթաչուների առաջխաղացումը կանխել։ Պատրաստությունը գտնում է բարձր մակարդակի եւ ունակ են կատարելու իրենց արշակձրած ցանկացած բարդ խնդիրներ։ Հրթիռների արձակումն ավարտված է, զորատեսակի հրամանատարը շնորհակալություն է հայտնում զորամասի ամբողջ կազմին ներդաշնակ գործողությունների, նաեւ ժամանակին առաջադրանքները պատշաճ կատարելու համար։ Ստորաբաժանումների պատրաստությունը գնահատում եմ գերազանց, բոլոր թիրախների վրա մարտական հաշվարկները աշխատել են սահմանված ժամկետների շրջանակներում, կարողացել են շատ կարճ ժամկետում հայտնաբերել թիրախները, վերցնել ուղեկցման եւ խոցել։ Պետք է նշեմ, որ բոլոր խոցումները իրականացվել են մեկական հրթիռով։ Զորավարժություններն այսքանով չեն ավարտվում, կշարունակեն նաև հանրապետության մյուս հատվածներում օրվա տարբեր ժամերի, տարբեր եղանակի։ Սա ոչ միայն հակաօթային ուժերի մարտունակությունը բարձրացնելու հնարավորություն է, այլև օթային օբյեկտների դեմ պայքարող ռազմական տեխնիկան փորձարկելու եւ կատարելագործելու։ Դավիթ Դավթյան, Հարությունյան, Զինուշ։